նախապես ես իմ ամբողջ թիմից հանդերձ անում շնորհակալություն եմ հայտնել, որ այսօր այստեղ են եզրափակիչում են, բոլորին ասել եմ, որ իրանք արդեն իսկ չեմպիոն են, իսկ խաղով չեմպիոն դառնալու համար պետք է ամենքը գիտակցեն, որ իրանք արդեն չեմպիոն են, որ չեմպիոնական խաղ ցուցադրեն, ու ինձ թվում է ստացվեց։ Ունենք հրավիրված 2012 թվականների ծնված երեխան սելեկցիայի հավաքականի, կաշխատենք հետագայում ավելի շատ տալ, հիմա երկու հոգու են հրավիրել, հետագայում կաշխատենք որակը բարձրանա, որ ավելի շատ երեխա ունենա հնարավորություն ազգային դրոշի տակ խաղալու։ Սահմանափակվենք նվաճածներով, նայենք առաջ, այսօր ուրախացանք, վաղվանից նորից անցնելու ենք մարզումների, որ այս լավ օրը ամեն տարի կարենանք կրկնենք։